Hiç araç enterekatan. Vur. Nikol Paşinyan'ı iş vorke çok öprelo karogatele hasnel otanavakayan ye pahçel. Բայց Բերկին անգամ զգուշացնում են Նիկոլ Փաշինյանին, որ եթե որևէ հակահայ փաստաթուղթ ստորագրեց, ուրեմն նրա համար Հայաստանի երկինքը փակ է լինելու։ Եվ միևնույն ժամանակ այս մեր գործողությամբ մենք կոչ ենք անում նրա հետ բանակցությունների նստողներին, որ լավ իմանան, որ այդ մարդը Հայաստանի Հանրապետությունը չի ներկայացնում և նրա կողմից որևէ ստորագրություն, որևէ բանակցություն, որևէ պայմանավորվածություն ընդունելի չէ Հայաստանի և հայության համար, և վաղը վիճարկվելու է, քանի որ նա լեգիտիմ ղեկավար չէ, իսկ ոչ լեգիտիմ ղեկավարի հետ ձեռք բերված պայմանավորվածությունները վիճարկվելու են Հայաստանի վաղվա իրական իշխանությունների կողմից։ Դա դառնալու է քննարկման առարկա, և մենք թույլ չենք տալու, որ ինչ որ դավաճան, դասալիկ, այստեղ այնտեղ սողունի նման ճողոպրելով մանեկող Նիկոլ Փաշայևը կարողանա մեր պետության, մեր պետականության ու մեր ժողովրդի ապագայի ու ճակատագրի հետ խաղա։ Քանի որ Նիկոլին հաջողվել է գաղտագողին հասնել օտանավակայան, մենք հիմա դադարեցնում ենք այս գործողությունը և հայտարարում, եթե Մոսկվայում ստորագրվեց մի պայմանագիր, որը Հայաստանի և հայության շահերին դեմ է, նրա համար փակ է լինելու ոչ թե փողոցները, այլ ամբողջ Հայաստանի երկինքը, նա այլևս չի վերադառնալու Հայաստան։ Այսքանով սահմանափակում ենք։